հավատում եք, որ մինչև տարեվերջ Փաշինյանը կհրապարակի Արցախի վերաբերյալ։ Ես կուզեմ վաղն առավոտ ինքը հրաժարվի, հրաժարվի չէ, կհրապարակի Արցախի վերաբերյալ բանակցային փաստաթղթերը։ Չեմ հավատում։ Ինչու՞։ Որովհետև ծախը պրծել են, էլ ինչ, էլ ինչ հայտարարի։ Արցախը ծախին պրծան Նախճեւանի նման։ Իսկ ինչու եք ուզում, որ հենց վաղը հրաժարական։ Որ մարդկանց հոգսերը մի քիչ թեթևանա գոնե։ Թոշակառուն քարտը առնում, որ ավտոբուսով գնա գա, եթե ասենք 6300 դրամ փող ամ ուզում, բայց որ ուզում ա քիչ ա գնեմ, ասենք են բանը չեն թողում քարտի մեջ, որ մյուս ամիս օգտվի։ Թոշակները ցածր ա, գները բարձր ա։ Ուրիշ բան չունեմ ասելու։ Ես իմ համար տարբերություն չկա ով կնստի, մենակ ժողովրդի կողմից մարդ նստի, որ ժողովրդին տեր կայնի, ոչ թե օլիգարխին լավ լինի, հասարակ մարդկանց ոչ։ Ես Ղարաբաղի առաջի պատերազմի մասնակից եմ, ես աչքս 12 ա տենում։ Սաղ ես եմ ծախսերն արել։ Ոչ մեկ տեր չի կայնում։ Կարելի ասա մարդկանց շան տեղ չեն դնում։ Կներես բառիս համար, բայց էդ ա։ Միլիցեքն ա շատացնում, տփողներին ա շատացնում։